yete Noemberi inin sank makam matan bunkerlere pergavetsin e sankan bunkerler irants chi pergelu bunkerleri makan sarkeri mec shogovurt irants sotkasnelu ya yete es paykare charachmorten Ashutyan inman martik asmen duk shin velu shinele chek irev kharmek irar chek haskan shin veli incha shinele incha mer nakhin nakhganeri irank en yetum shinum ende turkeri ghekavarnerin duk etmek shinum ek ender deymaniko yesele mart Tutkmen zer verin, kesin mi mart? Tata parti. Hani ne kuşet? Pavet kaç kez der geliyor kuş evde bitir. Tu zer sahip verin, takumen. Kesin mi mart? İn çağısın Rusastan, eras mesin taras. Ne yapırık? Peki çunun etek, bayt iyim. Tanziz verip çıtarmak boş mekan. Ara karudan mesin meki, ara karudan men kahkteleyin. Ara sanki kan serikayın, lava çenasın minisuna kanları patiraz nelen partı. Բարձր Տիրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ազատամարտիկ Դավիթ Մկրտչյանին, շնորհակալություն պարոն Մկրտչյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Մեր հարցազրույցից ընդհանրապես օպեների առաջ տեղեկացանք, որ ձերբակալել են Արմեն Աշոտյանին, այս պահին գտնվում է քնչական կոմիտեյում։ Ինչ կասեք այսպիսի զարգացումների մասին։ Ուրեմն սա սրանց ես էլ դե նոր դուք ինձ ասիք, ձեզնից լսեցի, հիմա այստեղ հարցազրույցից հետո կեթամ քնչական, Աշոտյանից կողք կկանգնեմ, Աշոտյանից ցավը տանեմ, Աշոտյանը տղայա, էս իշխանությունների վերջի սրիկայություններն ա որ իրան կանում են, իրանց ժողովրդավարական բաստիոնում բռնում են համար մեկ ընդդիմադիր ամենաուժեղ տղեկից մեկին, դուք պատկերացնու՞մ եք քաղաքական հետապնդումը բնականաբար։ Բայց ես մի բան եմ ուզում ասեմ այս իշխանություններին, որ Աշոտյանը տղայ ա, Աշոտյանը տղատեսակ արդեն ապացուցել ա, ու 44 օրյա պատերազմ տեսած Աշոտյանը, այդ ապրումները ապրած Աշոտյանը, Աշոտյանին ոչինչ ու ոչ ոք չի կարա կանգնեցնի։ Ինչ սրիկայություն ուզում եք արեք, Աշոտյանին չեք կարա կանգնեցնել, Աշոտյանը հաղթելու ա, հայազգը հաղթելու ա։ Այս տարի այս սրիկա իշխանությունների վերջի տարին ա, ես ասեմ։ Սրանց ռադ ենք անելու, ռադ անելու, հեռացնելու ասենց հայ ժողովուրդը, այն ժողովուրդը, ում որ սրանք բռնաբարելով ժողովուրդ ասելով բռնաբարում են ամեն օր, ժողովուրդը արդեն ոտ ելի գազազած ա, ու սրանց վերջը շատ դաժանալնելու, ինչքան սենց սրիկայություններ անեն, սպասելի էր իմ համար, որ պետք ա Աշոտյանին իմ հետևից էլ են ընկած, ինչքան լուրջ մարդ ա, բոլորի հետևից հիմա սրանք ընկած են, ու սրանց թվում ա, որ Աշոտյանին ձերբակալին լիկվիդացին, Աշոտյանի նման տղեկին լիկվիդացին, իշխանապողությունից խուսափեն, չէ, ավելի վատ իրանց համար։ Եթե Աշոտյանի նման տղեկը չլնեն դրսում, այդ շարժումը չառաջնորդեն, ժողովուրդը իրանց կսատկացնի բարի զբունի իմաստով։ Իսկ որ Աշոտյանի նման տղեկը գոնե առաջնորդեն այն պայթյունը, որ հեսա մեկ ալնելու է, ժողովուրդը էլ իրանց գոնե քաղաքակիր ձևով կսատկացնի, պալիբամուն սատկացնելու է ժողովուրդը սրիկաներին, բայց քաղաքակիր ձև կա ու նոյեմբերի 9-ի ձև կա, բայց եթե նոյեմբերի 9-ին սանք մտան բունկերները ու փրկվեցին, այս անգամ բունկերները իրանց չի փրկելու, բունկերների մկան ծակերի մեջ ժողովուրդ իրանց սատկացնելու է, եթե այս պայքարը չառաջնորդեն Աշոտյանի նման մարդիկ։ Պարոն Մկրտչյան, փաստորեն այս կամ այն կերպ պատերազմին մասնակցածները առաջինը չեն ներվում, ինչով սա կբացատրեք, հա, Խաչատուրովը, Կալանքի, որովհետև իրանց մեջ նախ այս սրիկա իշխանությունները, ասենք թուրքերի դրած իշ, թուրքերի բերած իշխանություններն են, սրանք նախ այդ տեսակին ատում են ի սկզբանե, ու երկրորդ այդ տեսակից վախում են, վախում են այդ տղեկից, հասկանում եք, վախում են, այն Խաչատուրովի նման տղուց են վախում, բայց սրանք չեն հասկանում մի բան, որ ախր այդ տղեկին, որ հիմա դուք լիկվիդացնում եք, ավելի վատ ձեր համար, գազազած ժողովրդին ով է առաջնորդելու, որ գոնե ձեզ քաղաքի ձենի սատկացնեն, բալբոն սատկացնելա ժողովուրդը սրանք, երեկ լսում եմ պարլամենտի լսում մի պատ է, մի պահ լսեց, էլ ինչ չի բան, այն մատ Գևոր Պետրոսյանիս ասաց, մատ Վարազի Արտաքինովը կա դրանց մեջից, անու չեմ իմանում, ասում ա, այն կին բանին ասում ա, դուք ժողովրդին ոչխարի տեղ եք դրել, չէ, ոչխարի կասեք, ընդեք ժողովրդին գրել եք ոչխար ձեր Facebook-ում, ուրեմն եթե ինը չգիտեմ ինչ էր գրել, բայց դուք ԿՊ-ականներով այս ժողովրդին ոչ թե գրել եք, այլ ոչխարի տեղ դրել եք ու գառի նման մորթել եք, ու այս այդ ժողովուրդը ձեզ սատկացնելը շատ դաժան ձևի, նորից եմ ասում, իրանք պետք ա ուզեն, եթե խելք ունեն, բայց այդ խելքը իրանց չունեն, իրանք պետք ա ուզեն, որ Աշոտյանի նման տղեկը դուրս ելնեն, որ գոնե իրանց քաղաքական ձևով սատկացնեն, մեկը այս տարի իրանց սատկացնելու է հայ ազգը, հասկանում եք, հիմա եթե այդ տղեկին իրանք փորձում են լիկվիդացնեն, փորձում են ու մտածում են դրանով իշխանապողությունը կկանխին, չարաչար սխալվում են, ժողովուրդը իրանց նոյեմբերի 9-ին ինչ վիճակ էր, երեք մահապարտներից են խոսում, չէ՞,
են Աղման Վարդանյանը ինչ որ տենց բան ասա, ես չեմ լսել ճիշտ, ասա դա 100 մահապարտ է։ Նա Աղման Վարդանյանի կյանքին մեռնեմ, ես իրան հարգում եմ, դաշնակցական կուսակցությանը ես միշտ եմ հարգել, թեպետ շատ հարցերում քննադատել եմ իրան, սխալներ ունեն թույլտված, բայց դաշնակին եթե հայ սպարտավորից հարգես, Աղման Վարդանյանը իսկական դաշնակ, տղայով իրան դաշնակավարի պես 18 թվին, որ ես սրիկաներին չընտրես, դաշնակը չպտին ընտրես սրանց, էլի, հասկանք դաշնակը պոլիտիկա պիչխաղա, մահ կամ ազատություն, այդ պահին մահվան գնաց Աղման Վարդանյանը իր կյանքին մեռնա։ Հիմա, որ ասեմ 100 մահապարտ, չէ, ուրեմն ես ուզում եմ ասեմ, որ հիմա ոչ թե 100 մահապարտ, հիմա 100 000 մահապարտ կա Հայաստանում, 100 000 մահապարտ, որ պատրաստեն հենց իրանց կյանքի գնով այս սրիկատ այս ազգակործան ցեղասպան իշխանություններին վռնդել ու շատ շուտով սրանք կտենան։ Հիմա այդ 100,000 մահապարտին, որ առաջնորդող չեն Աշոտյանի նման տղեկը, դուք պատկերացնու՞մ եք ինչ կկատարվի։ Պայթելու է, Հրան ջան, չեն կարա սրանք առնեն այն նրա դեմ, ինչ որ հիմա սպասում եմ մեր երկրում։ Ես ինչ կանխատեսել եմ, միշտ եղել է։ Ուրեմն սրանք այնքան հիմար են, սրանք դուխով չեն, ոչ թե դուխով են, սրանք հիմար են, չեն տենում վտանգը, սրանց դուխ երևաց նոյեմբերի 9-ին, որ մտքով ծակերը բունտերներն էին մտել վախից, հետո խելն էին ժողովրդի դեմը, քաքել էին տակները, չէ՞, չէին ելնում, այդտեղ երևաց սրանց դուխը, իսկ մինչև է երևում է սրանց անխելքությունը։ Թուրքիան ու Ադրբեջանը ուրեմն մեր սահմանի վրա, Ղարաբաղի սահմանի վրա զորավարժություններ էին անում 20 թվի պատերազմից առաջ, սրանք ստեյցից վեճը չէր, մարդիկ էլ ասում են դուխով են, արա ասում են դուխով չեն, անխելք են, չեն հասկանում ինչա սպասվում մեզ, ու ոնց որ այդպես իրանց անխելքությամբ ազգը տարան կործանին, պետությունը կործանին, հիմա այդ իրանց անխելքությամբ իրանք են ամենադաժան ձևի սատկելու ժողովրդի կողմից, ամենադաժան ձևի, հասկանեք, այսինքն այս հնիկված սրանց այս քայլերը անխելքությունից է գալիս, սրանք պետք է Աշոտյանի նման տղեկին չբռնեն, է թողե որ էկուս չլուր իրանց գովե ֆիզիկապես չոչնչացնի հայ ազգը, քաղաքակիր ձևով ասենք այդ շարժումը գնա իրանց վռնդեն, էլի սատկացնեն, բայց քաղաքակիր ձևով, հասկանու՞մ եք։ Ես կասեմ, ես երեք հակադարձեց մեն մահապարտների հետ կապված, հա, Նիկոլ Փաշինյանը ասում է նախկինները, էլի ինչպես ցտելով ասում է գնում էին դրսում, ճանաչում էին Արցախ Ադրբեջանի մաս, գալիս էին ներսում մահապարտներ էին պատրաստում, ուրեմն ասա նախկինների կաբինետներում իրենց գործ, այլ ասա ուրեմն նախկինների մահապարտները, նախկինների մահապարտները ազատագրել են Արցախը, հաղթած պահել են դիվանագիտության դաշտեր, մերոնք են ճարճախել, դու ինչ խոսում ես, մենակ փուչիկոտ Աշոտյանը, հենց նույն Աշոտյանը վառվեց հերձելով սրանց սրտերը, ասում է գնումին ընդ էտ էին բանակցում, ուրեմն սա լսի մի հատ փաստ ցույց տու, հակառակ փաստը ցույց տամ ես, պապովը, պապովը ցույց տա, ասում վերջերջը պապովը ներկայացես, չէ ինչ իրավիճակում էր, ասել բանակցությունը Սերսաքսյանը ուր էր բերել հասցրել, իդեալական տարբերակ, ուրեմն Աշոտյանը վառվեց սրանց հերձելով, էլի նի բանը երեգել թեփեր, էլի լսեց պարլամենտը, էլի նին ասում է ձեր առաջնորդն ասել հեղափոխությունից մի քանի օր առաջ, որ բանակցությունները մտել են տուպիկ, էս են են, ահա Սերս Սարգսյանը որ ասում մտելա տուպիկ բանակցությունը, դե մնացածն էլ ասեք ինչ ասե, է ճանապարհ չէ մտել տուպիկ, աշխարհը մեր կողմն է, աշխարհը պարտադրում էր Ադրբեջանի այդ պապովի ասած տարբերակը, Ադրբեջանը ինչքան էլ ուխո դներ էտ էին դեմ տալի, ամենավերջում թող ուխո դներ, ինչ պետք է անել, ինչ պետք է անել, 7 շրջանն էլ չեր ստանան, 5 շրջանն էլ չեր ստանան, թող հատից մնար, աշխարհը մեր կողմից է, կառուցողականը մենք ենք, թող հատից մնար, այն 5 շրջանն էլ որ պետք է տային Արցախի կարգավիճակի դիմաց, այդը չենք տա, այդը չենք ստանա, այսքան ու՞մ էին վնաս տալի ադրբեջանցին, հասկանու՞մ ես, այսքան անընդհատ փաստերով սրանց բերում դեմը դնում ես, էլի հելի նույն իշխանությունը խոսում են, խաղաղության դարաշրջան են պատրաստում, ուրեմն հա Էրդողանի Ալիևի հետ փորձում են ինչ որ հարաբերություններ կարգավորել, ուրեմն խաղաղության դարաշրջան մուրալով կզելով չի լինում, թուրքը, թուրքը մինչև վերջ ինչքան կարենան ամենավերջի հայի մահն էլ ուզում է, ինչքան կարա նա կանի, հասկանեք, խաղաղության դարաշրջան չեն կարա սանք հասնեն այս ձևով, խաղաղության դարաշրջան կհասնեն, կհասնենք մենք իշխանապողությունից հետո, երբ որ կգան ուժեղ տղեկը, սենց ասեմ նախկինները, հանրապետականները, սենց ասեմ, կգան այդ գազան տղեկը, այդ ժամանակ խաղաղությունը մենք կպարտադրենք իրանց, այդ ժամանակ էլ այս վիճակը չի լինի, թե չէ սենց անընդհատ կռիվ ընելու, անընդհատ ընելու, անընդհատ կրակուցներ ընելու, անընդհատ գալու են, սա իշխան էլ տան, չկա մի հատ կետ, Նիկոլ ասում է լավ ասեք ինչ եք ուզում, տանք պրծնենք, չէ, ամեն ինչն են ուզում, ոչ թե մենակ տարածքը, այլ ամենավերջի հայի կյանքն են ուզում, թուրքը տենց է, ու դուք կարաք հասնեք մուրալով, կզելով խաղաղության, մենք մի հզորն ենք խաղաղության հասնելու համար, այդ հզորն էլ սրանցորով չինի, առաջի հերթին հզորանալու համար, դու ունենաս հզոր իշխանություն, հզոր ղեկավարություն, ոնց որ մենք ունեցել ենք 30 տարի,
Ասում եք նախկինները վերադառնան, դեռ հանրության մի զանգված կա, երբ այդ նախադասությունը հիմա ես աշխատում եմ մի անգամ։ Նախ հիմա Հրան ջան, մեծ մասը ցավ ասում են հանրապետականներից հավը տանեմ արդեն, բայց մի մասն էլ կա, որ ձեր նման են ասում։ Ես ինչ նկատի ունեմ ասելով, որ հանրապետականները վերադառնան։ Պարտադիր չի հենց հանրապետականները գան, թեկուզ ով ուզում ա գա, Հրանտ ջան, դուք եկեք, բայց հենվեք նախկին այդ հզոր տղեկի վրա, իրանց փորձի, գիտելիքի, խորհուրդների վրա։ Եթե այս հիմարն էլ, որ եկավ իշխանության, այս սրիկան, որ եկավ իշխանության, հենվեր նախկինը ինչ ժառանգություն էինք թողել մենք իրան, հիմա հիշեք։ Եթե ինքը իրան ճիշտ պահեր, ինքը էթում էր, ոմանց Լևոն Տեր-Պետրոսյանին ման նախագան գնացել իրան խորհուրդ տալու, ինչքան էլ ուզում ա դուք չընդունեք, Հրանտ ջան, Լևոն Տեր-Պետրոսյանը հզոր ղեկավար ա, գնացել էր իրան խորհուրդ տալու, հենց լավ, էդ ինչ ասեց, ես գիտեի, ասենք, լպիրշության աստիճան, դու ոնց կարաս, այդ, լպիրշ, դու ոնց կարաս Լևոն Տեր-Պետրոսյանի չափ իմանաս արա, ոնց կարաս, ով էր դու, սկի միա փոքր գյուղի, գյուղապետ չես եղել կյանքիդ մեջ, դու Լևոն Տեր-Պետրոսյանի չափ ոնց կիմանայիր, էդ ինչ ասեց, ես սա գիտեի, հասկանում եք, ի՞նչն եմ ուզում ասեմ, երթմնակալության արարողության է մասնակցում Էրդողանի Ալիևի հիմա չի մասնակցել, գնում եք կասացում ա պետք է մասնակցելը, գիտեք ինչ կա Հրանտ ջան, ես սրա մասին եմ բազմիցս խոսացել, իրանք որ բերում համեմատնեն, ասում են, դե նախկին նախագաներն են գնացել, չէ՞, ար ասում եմ նախկինները, ես սա միշտ ասեմ, միապետ ձեր մոտ ասեմ, ասում եմ դուք շինվել ու շինելը չեք իրեն խառում եք իրար, չեք հասկանում շինվելը ինչ ա, շինելը ինչ ա, մեր նախկին նախագաների իրանք են եթե շինում ընդեր թուրքերի ղեկավարներին, դուք էդ մեկ շինվում եք ընդեր, ոնց որ Հրանտ ջան, ես օրինակ են անգամ էլ եմ բերել իմ հարցազրույցների ժամանակ, ասում եմ ոնց որ մոր Լևի գնալը, համեմատեն որ Լևի գնալու հետ, մարդու մերը Լևի գնա, ամոթու կարողան ինքնասպանելի, բայց որ հերը Լևի այդ ինչ որտեղ գլուխել ես գովում, պարծենում ես ինչ որտեղ, հասկանում ես, հավի մեր նախկին նախագաները իրանք էին հոր կարգավիճակին, դուք մոր այդ մեկ ընդել ձեզ են շինում արա, ու ձեր հետ միասին ամբողջ հայազգին է շինում, դուք դա բերում համեմատում եք, կարող ես ասում եմ հարաբերություն չունենանք թուրքերի հետ, ունենանք, բայց ոչ կզած, ոչ ասենք կաները մարմնավաճարի հարաբերություն չունենք, տակները չպարկենք, հասկանում եք, սա կաները պարկացում են թուրքի տակը, հարաբերություն ունենանք հաղթացի դիրքերում։ Հենց այսօր տեղեկություն տարածվեց, որ տեղ գյուղում են կրակում ճշտամի խոշոր դրամաչափի տեսակետ։ Միշտ էլ կրակելու են, միշտ էլ կրակելու են, քանի իշխանությունները կան, Հրանտ ջան, միշտ էլ կրակելու են սրանց, որ հետո ասեմ, սրանց էլ ա ձեր տալ այդ կրակելը, գիտեք ինչի համար, սահմանի լարվածնա, տեսեք, առաջի հայացքից, որ մտածում ես, ասում ես, արա, մենք պարտված ենք, մենք կզած ենք, մենք խիպը ուզենք, դե Ադրբեջանն էլ համաշխարհային բանի ներկայացնա, որ մենք ենք բզում, չէ՞, Ադրբեջանը տենց ա, չէ՞ ներկայացնում, որ մտածում ես, ասում ես, արա, Հայաստանը խիպի բզի, մենք ուժ ունենք ձեր հետ հիմա կռվելու, պարզ որ դուք եք բզում, բնականաբար իրանք բզում են իրանց ձեռատալի հային սպանելը, ինչքան կարան կսպանեն, ինչքան հնարավորություն կան կսպանեն, այդ իրանց ձեռատալի, բայց եկեք տեսեք մեզ հի այդ ձեռ տալիս, այս իշխանություններին էլ ա ձեր տալը, գիտեք ինչ հիմար, որ ամսարսատի մեջ մարդկանց պահի, այս պավեստկետն էլ հիմա հանել է, որ ով խելոք չմնա տանեն դե սպանեն, որ ով խելոք չմնա ասեն պավեստկա հրգեն, ասեն խելոքածի, օրինակ ինձ լայդ դնողների պավեստկետ են հրգում, դա ունի լայդ ես դմարը դե, մարդիկ էլ գալց են իրոք մարդիկ անկեղծ էլ շատերը փորձում են օգնեն իրանց ու օգնեն, ասում են մենակ լայդ բիդի դավույի կոմենտ մոմենտ մի բանարա, երկու հետևից չեն գա, հասկանում եք այս վիճակն, այս պավեստկեքը սանք բերել են մարդկանց վախացնելու, կոնտրոլի տակ պահելու, նաև սպանելու համար, այս է ժողովրդավարական, հիմա ասեմ, ի՞նչ բաստյոն, ստես ժողովրդա Աշոտյանին համար մեկ ընդդիմադիր Գազանտագուն հանի ձերբակալել են, ստես ժողովրդավար, ի՞նչ ժողովրդավարական բաստյոն, Ալե Սիմոնյանին մա սրիկան մարդուն իր կարծիքը հայտնելու համար, մարդուն իր կարծիքը հայտնելու համար, ձեռները բռնեք թքեն վրեն, այդ ժողովրդավարական բաստյոնն է, Նիկոլն էլ ասում է, դատապարտում են, դատապարտում են, բայց դե ասում է, ինքն էլ է մարդ, դե հիմա Նիկոլ, ես էլ եմ մարդ, թքում են ձեր վրեն, ես էլ եմ մարդ, դատապարտում, հիմա երկու չեք, պավեստկա չես դրգելու երկու ձեդևից, ես ձեր սաղի վրեն թքում են, ես էլ եմ մարդ, հասկանում ես, Հրանտ ջան, ասում եմ, մարդը ո՞նը, ազգային ժողովի նախագահ թքում է մարդուին դեմոկրատական երկրում ի փրտե, ու դու ասում ես բանա, դե մարդ ա ինչ անենք, այլ մեզ պատժի դե դերան, դե ուրեմն ինձ է չպատժեք, էկուտ պավեսկը չղրգեք է դեպիցես, ամեն անգամ ինչ կան գալ մեզ սենց կապարտում եմ սենց եմ ամիմ սնած, չէ, ամեն հարցազրույցից հաջորդ որը պավեսկ են գրգում է դեպիցես, էդ պավեսկ են պատետավորում են պիղում են իրանց համապատասխան տեղը, ու իմա ստեղից էլ ասում եմ, գնացեք քերական գործարուցիք վրես, բայց հաջորդ անգամ էլ պավեսկին չղրգեք, ասում եմ, ես ասել եմ, ես ձեր պավեսկ եմ, ես թուրքերի առաջ կզածների, թուրքերի ղրգած պավեսկ եմ ես, ո՞վ, ես կլնեմ ձեր զինվորը, արա, ես իմ հայրենիք իմ պետության զինվորն եմ ու առաջնա գծում եմ միշտ, հիմա առաջնագծ Երևանա վեստի, կյանքս էլ կդնեմ ձեզ վռնդելու համար, հայրենիքս փրկելու համար,
Ես դիգամնեմ ձեր զինվորը, ով եք դուք։ Պարոն Մկրտչյան, հիմա նա Հասկան, մեկ այսպես կներեք ավարտեմ, այսպես այս սպանությունները, նայեք տեսեք։ Արմեն Գրիգորյանի սպանությունը դասական քաղաքական սպանություն է, որի տակից այս իշխանությունները չեն կարա դուրս գան։ Գտնենք, որ չեն կարա դուրս գան։ Այդ հատվածով է չեն կարա դուրս գան։ Եվրոպան էլ իրանց կզծնելու Ժողովրդի ժողովրդավարական անընդհատ այդ իրանց շփացնելու էր էսին, որ դուք այդ տղուն կավենշիկ տղուն սպանեցիք։ Ինչ արինքը ինչ է խոսացել։ Այսինքն Հրանտ ջան, հիմա ես սովորական մարդ եմ, դիմի հատ իրավաբանություն սովորեմ նոր խոսամ։ Կարող եմ երկու բաներ կոպիտ ասած էշեշ խոսամ։ Պետք է բռնեք տանեք, նստեցնեք ու սպանեք։ Այո, Արմեն Գրիգորյանին տենց սպանեցին։ Բայց որ Արմեն Գրիգորյանը կավենշիկ էր, հենց մի հատ էլ մի նման կրված տղալն էր, Պավեստին տային ղրգեն սաման ինձ սպանեին։ Հո չէի կարա ասել քաղաքական սպանությունը։ Կասեն գնաց մարդը, այ օնակ հիմա ոչ որ ինձ են ուզում անել։ Ինձ էլ են ամի տենց ուզում անել, բայց չեն կարա բնականաբար։ Այսինքն կասեն դու մարդը գնաց սաման մեռավ։ Այս սահմանային վեճերը լարվածությունը դրա համար է ձեռք տալ իրանց, որ ուզեն տանեն ինձ սպանեն։ Կամ էլ վախի մեջ պահեն։ Հասկանում եք։ Յուրաքանչյուր անձի համար հանրությունը ընդվզում է 1-2 օր, անգամ զոհվածի մայրը, հա տեսանք մենք մի քանի շաբաթ տևեց ընդհանեն այդ բողոքի ալիքը, հետո համակերպվում է։ Չեն համակերպվում, գիտեք ոնց է, Հրանտ ջան, մեր ազգի մեջ, տեսեք ինչնա վատը, մեր ազգի մեջ բոլորը պրոֆեսորներ են, չեն սիրում լսեն խելոքին, բոլորը ասեն սենց պտի անեք, ու որ ասենք ամեն մեկի ուզածով չի լինում, հիասթափվում են այդ պահին, բայց զայրույթը մեջները կա, ու այդ զայրույթը մի օր պայթելու է, դրա համար շատ շուտով, հենց այս տարի պայթելու է, դրա համար ես ինչ եմ ասում, այդ զայրույթը, այդ պայթյունը պետք է առաջնորդեն Աշոտյանի նման տղեկը, որ ասենք արունչ թափվի, քաղաքակիր ձևով ինչ էլ լինի, էլի հասկանում եմ այդ պետության հերինակ, սրանց նախ ես մարդ եմ, Արյանը Պալուբոմ ու դեմ եմ, թե պետք ում հասնում է, պատրաստեմ գյուլեմ էլ, եթե հասնում է, բայց ինչն եմ ուզում ասեմ, պետությանն էլ որպեսի վնաս չբերվի, եթե ասենք էլ պատկասեք արունով սրանք հեռանան, այտենց ընդվզումներով ժողովրդական տեսման, այդ իսկ պետությանն էլ վնաս չէ, իսկ որ քաղաքակիր ձևով սրանք հեռանան, հեռացնեն ժողովրդավարական ձևով, այդ պետությանը միատել էլ դաժե պլյուս է, արդեն ինչքան էլ թեկուզ մեր ուղղվածությունը ես կոմ են կոմ, բայց աշխարհը դու խոսալուց քեզ չեն կարա կծեն, հասկանում եք, որ մեկ-մեկ ասում են ո՞նց է կանելու, այ դիվանագիտությունը արվեստ է, դու խոսում ես, դու դեմ ես տալ իրան, այն քուչի բազարը ո՞նց է, այն լավ բազարանողը, վերջում դու պիտի կանաս, չի ասես ախպեր, քեզ հասնում է խփել խփես, օրինակ, բայց եթե դու ապացուցում ես, որ ես ճիշտ եմ, ո՞ չեն կարա հելնեն ասեն, չէ, մատունը սևով խփեն, հասկանում ես, դու պիտի այդ մատունը սպիտակ պահես, բացածես, ու էդի IT դիվանագիտությունն է, այսինքն եթե մեր մոտ էլ ամեն ինչ էլի տենց ակուրատ ձևով, մեր դիվանագետներն էլ աշխարհում ես կան, որ աշխարհը մեզ չի կարա բավջե ցավացնի, իսկ ո՞ր մի հատ մինուս եղավ, աշխարհը մեզ հա IT-ը կկծացնի։ Իդե պայստոր Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը իր մտահոգությունն էր հայտնել, ասելով որ Վաշինգտոնը ստիպում է Արցախին Ադրբեջանի հետ բանակցել։ Ուրեմն ես մի հատ բան ասեմ, ռուսական լրատվամիջոցներն են նշում էին, որ այսպես ասած Վաշինգտոնը սպառնում է էսկալացիա։ Ուրեմն ես մի հատ բան ասեմ, թող բոլորը իմանան, ով չգիտի, միշտ եմ ասել, այս տարածաշրջանում խաղաղություն կարա հաստատի մենակ Ռուսաստանը, այս տարածքը, նախկին խորհրդային միության տարածքը, սա սաղ Ռուսաստանի տարածքն է, մենք պետք է շնորհակալ լինենք Ռուսաստանին նաև մարդկայինի համար, որ ասենք որ այն տարածքները թվում նաև Հայաստանը, որ ինքը գրավել է, կուզեկանը դրեք գրավել, կուզեկանը դրեք ազատագրել, այդ բոլոր տարածքներում հնարավորություն է տվել մարդիկ ապրեն, ինչ ասում Ռուսաստան, արա ասում ես իմ տարած, նա ապրեք, պետություն ունեցեք, բայց իմ տանձից վերև չթռնեք ոչ մեկը, նախկին խորհրդային հանրապետություններին վերաբերում։ Հրանտ ջան, հիմա որ դու ես աշխարհի ամենահզոր տղը, հերթել ասենք եղացած լինի խմող մարդ, խմած լինի, այն կողքի սենյակը տված լինի անկապ մի ուրիշին, դու էլ հզոր մարդ ես, չես հետալու հետ բերես հետ ու հետի, հիմա Ռուսաստանը հետ է անում, նախկին խորհրդային միությունը ինքը պետք է վերցնի այդ իր տարածքն է, եթե որևիցե մեկին թվումա, թե հիմա Ուկրաինայում ռուսը պարտվել է, չարաչար սխալվում է, ռուսը հաղթելու է անդի, ճիշտ է շահում Ամերիկան, որովհետև ռուսին ռուսի ձեռով կոտորում է, Ամերիկան հասցնելու է նրան, այդ է իր որ մաքսիմալ վնաստա Ռուսաստանին, մաքսիմալ վնասներ են, որ ռուսը յաձերնով խփի, ռուսը որ յաձերնով խփեց Ուկրաինային, ձեզ մա պետք է Ամերիկան պատասխանի, այդ ո՞վ կգնա հանուն Ուկրաինայի ինքնաոչնչացման, չի գնա, բայց իրա ուզած հենց էտա, որ մեկա ռուսը հաղթել է վերցնելու այդ տարածքը, գոնե ամայի տարածք եկալու, հասկանեք, այդ Ամերիկան անում ամեն ինչը, նրանց համար մարդկային արժեքը զրո է, ասենք այդքան մարդ են կոտորում իրանց քաղաքական բաների համար, ով անդեմ մարդկանց կոտորում, Ամերիկան, պարզ չի որ ռուսը վերցնելու, ամենավերջում յաձերնի ու դարով,
Et իր տարածքն արա ոնց չի վերցնի։ Այն էլ Կիևը պատմական Մոսկվայից ավելի հարազատ քաղաք է ռուսի համար։ Ու նույնն է դե այս Կովկասում, եթե սենց թվում է թե Կովկասը ռուսը կտասնեն հապկին անեն։ Կասի չեմ ելնում, հենց այն նագի, որ ասի չեմ ելնում, ինչ եք ասելու։ Ինչ պետք է ասեմ, ո՞նց են անելու։ Միաժի կոտորի, ուրեմն սրանց Ղարաբաղյան պատերազմը այս մեր իշխանությունին դաս չեղավ։ Որ արա ռուսը միա ձեռը մեր գլխից քաշեց, մեզ թուրքը կկոտորի։ Ամենավերջում ռուսը կկոտորի, լավ կանի։ Հրան ջան, ասում են ռուսը կանգնած երասխում կրակում են, ոնց հասկանանք։ Ուրեմն սա ասեմ ոնց հասկանանք։ Հիմա Ադրբեջանն էլա ճիշտ է, մի քիչ հաբրգել, բայց մերոնք էլ են ռուսի գլխից ուզում թռնեն։ Էդ էլ կա, դե ամա ռուսը ասում է թուրք կրակեն։ Այո, թուրք կրակեն։ Սրանց ռուսը հիմա կարողա թողի մի հատ մեզ տենորից կոտորեն։ Գիտեք ինչի՞ համ, ասես խելք է եկել կարա։ Արա ինձ պետք է դուք, սրանք ուզում են, Հրան ջան, սրանք ուզում են, որ ռուսը հայն ավելի շատ սիրի, քան ռուսին։ Տենց չի լինի։ Առաջ երթին իրա շահերը պետք է պաշտպանի։ Հետո մոտ մեր։ Ինչ ասում, արա ասում, այս տարածքը իննա, չես ուզում, հետ գնա ուրիշտեղ ապրի։ Այս տարածքը ին պապեն են մեր այս տարածքի համար։ Այս տարածքը ես մա ես էլ եմ աշխարհի համար մեկ յաձերնի ձերժավորում, ին տարածքը դու հելնի է թողնիշտե։ Այդ բախի արևմտյան Հայաստանում մի հատ հայ չկա, կամ հայկական պետություն չկա, ով էլ կա հայ, դից ծպտյալ հայերը։ Որտե՞ղ թուրքը մեզ կոտորել է, որ ռուսը թողել է ապրենք, փաստեն ճիշտ չի արել, դի կոտորացել է, հենց խոսանք ես նետրալ, էլի չխոսանք որպես հայ։ Էս իրա տարածքն արա, էս տարածքները իմ արի իրա պապերը արուն են թափել։ Հիմա կա նաև մի քիչ Ադրբեջանն էլ է հաբրգել, ու էդի լավ է, թող հաբրգ, ես ворչնչանալու եմ դրանք։ Նրանց էլ երևի թվում է, թե ախպեր, ռուսը պարտվում է, կանի մենք էլ միած սենց մեր ուզած ձևերով անենք, այդ տարբերակն էլ կա, հասկանում եք։ Ու էդի ավելի վատ կլինի նաև իրանց համար։ Այստեղ ոչ ոք չի կարա ռուսի գլխից վերև թռնի։ Հրան ջան, ես ռուսի տարածքն ա։ Ու նորից եմ ասում, Ռուսաստանի մենք պետք է շնորհակալ լինենք նրա համար, որ մենք ունեցել ենք պետություն, մենք ունեցել ենք հաղթանակներ, ինքը նպաստել է այդ հաղթանակների մեջ։ Եթե ինքը չուզե, Ղարաբաղյան ես վերջի պատերազմը ձեզ օրինակ։ Հաղթինք, խի պարտվինք, խի ջախջախվինք, խի ստորացանք, որովհետև մեզ թվում է, թե հաղթանակները տենց օդից է գալ, էլի, չէին հասկանում, որ այն ժամանակ թեկուզ մարտի դաշտում մեր զորավարները, որ սխրանքներ էին գործում, այդ սխրանքների համար իրանց դաշտեր ապահովում մեր դիվանագիտությունը։ Պարոն Մկրտչյան, երեք ազգային ժողովից Նարեկ Գրիգորյանը ԿՊԱ-ական պատգամավոր հակադարձում էր Հայկ Մամիջանյանին և ասում, դուք ասում եք ԿՊ-ն չարիքի իշխանություն է, բայց այս ժամանակ էլ քառորյա պատերազմ է եղել։ Արա ինչ ասեմ, դա չեմ լսել։ Էդ ինչ ասեմ, բայց վստահ եմ Հայկը մի հատ այսպես ասած կլի դրան։ Վստահ եմ, չեմ լսել ճիշտ է։ Արա քառորյան ես մեկի, արա քառորյան մենք հաղթել ենք։ Արա սա քան սրիկա է, լավա չեն ասում 90-ականների պատերազմն են պարտվել։ Այնքան սրիկա է սրանք, որ մեր հաղթանակը պարտություն են ուզում ներկայացնել, հասկանում եք։ Ապրիլյան պատերազմը ավելի փառավոր հաղթանակ էր, քան 90-ականների փառավոր հաղթանակը։ Գիտեք ինչի համար։ Որովհետև եթե 90-ական թվականներին մեր հաղթանակներին նպաստեց նաև այն Հրանտ ջան, որ Ադրբեջանի ներքին անկայունություն վիճակ էր, էդ էլ մեզ նպաստեց, չէ՞։ Բայց քառորյա պատերազմի ժամանակ 20 տարի Ադրբեջանը զինվել էր միլիարդներով, դիվանագիտությունը մոշնի աշխատում էր, Թուրքիան մեջքին կանգնած էր, այն լրիվ նպաստավոր պայմանները կար իրա սաղ, ոչ մի թերություն այնտեղ չկար, ու ինքը չկարեցավ մեզ հաղթի։ Հասկանեք այդ ինչ հաղթանակ է։ Տարածքներ կորցրեցին։ Ինչ տարածք։ Ժիրայր Սեփիլյանը մինչև մի լեն պիկապեն մանգալի։ Ինչ կորցի։ Ուրա Ժիրայր Սեփիլյանը։ Խիչը մի հատ բա Աբստամբում ստե։ Եթե 400 լավ 800 հեկտար, բայց հետո պարզվեց, որ 400 ասկի 400 էլ չի, 350 թե 60 էլ։ Այդ տարածքի համար հելելիք Աբստամբում Արցախը ազատագրած Թուրքին ցանկի վերած Սերժի դեմ։ Բա հիմա քիչ է Աբստամբում արա։ Հասկանու՞մ եք, այ ասկա դուք ապացուցում եք, որ դուք այդ տեղը քիչ եք։ Հասկանու՞մ եք, հայրենիքի հիմա չեք արել։ Այնպես զակազ են տվել Սերժի դեմ արել եք։ Հասկանու՞մ եք։ Այդ տարածքները, եթե կռիվը մի քիչ էլ շարունակվի, Հրանտ ջան, մենք ոչ թե մենակ այդ տարածքն էինք հետ բերելու, այլ մենք Սերժ Սարգսյանը ասաց, արդեն Ադրբեջանը բողոքել էր 30% օկուպացիայից։ Հիշու՞մ եք մի անգամ Եվրոպային որ ասեց։ Ասաց, սկսեք կռիվը հանգած կռիվ սկսեք մեր դեմ, կբողոքեք ոչ թե 20% օկուպացիայից ձեր տարածքը, այլ 25-30% օկուպացիայից։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Մարդկային կյանքը Սերժ Սարգսյանի համար բարձր արժեք, ինքը դա ցույց տվեց, ի տարբերություն սրան, որ հազարավոր տղերը կոտորեց Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանը դաժե մի զինվորի կյանք ավելի բարձր դասեց, քան այդ 350 հեկտար հողը, որ էդի տես նշանակությունը չուներ, էդի մեկա բան գոտիներ, բուֆերային գոտիներ, հասկանու՞մ եք։ Որ պայն, այսպես պատերազմը մեզ պարտադրեցին, կռվեցինք,
ճախջախ ենք իրանց։ Եկավեն պա, որ արդեն իրանք զինադադար էին մուրում, մենք կարենք չհամաձայնենք, էլի թայն կարաջ, էդ էլ հետ բերենք, բայց զոհ էլ կտային, չէ։ Այդ մարդկային կյանքերը Սերբ Սարգսյանը ավելի արդեն իրանից էր կախված, թե անից հետո ինչ մարդ մեռնե, թեկուզ հանուն հաղթանակի, արդեն Սերբ Սարգսյանի հրամանով էր, մեր ցանկությունով էր, մինչև էդ ով զոհվել էր, թուրքերն էին մեղավոր, դե հարձակվել էին, կռվում էինք մենք, բայց դրանից հետո արդեն Սերբ Սարգսյանի պատճառով կներ, չէ, ինքը գնահատեց այդ մարդկանց կյանքը, այդ զիվորի կյանքը ավելի բարձր, քան այդ 350 հեկտար հողը, որ դրանք վերցրել են, հասկանում եք։ Պարոն Կրճան, հիմա ինչ են կանելու եւ ինչպես են դուրս գալու ստեղծված իրավիճակից, տարբեր, այսպես ասած, փրկության հարթակներ են, շարժումներ, նախաձեռնություններ են, պետք է միավորվեն, եւ դրանք փաստորեն բոլորը խոսում են համախմբման միասնության մասին, բայց ամեն մեկը մի առանձին շարժում ու նախաձեռնությամբ է։ Ինչ ուզում են թող նախաձեռնեն, բայց պետք է միավորվենք իրար, չպետք է մեկս մեկին ուտենք, չպետք է ասենք դու ես մեղավորն ես եղել, ես դե ճիշտ եմ եղել, ես քո հետ ճամփա չեմ եղել, պետք է բոլորը սաղ դնեն մի կողմ, ում համար թանկ է Արցախը, ում համար թանկ է Հայաստանը, պետք է ամեն ինչ դնի մի կողմ, ատում եմ քեզ, իրար հետ եթե կռվելու կապ չունի, հանուն հայրենիքի, հանուն այդ պետության, հանուն Արցախի ու Հայաստանի, վսյո, այս են ստիլի միավորումը, էլի չասեն, ապել եթե հրան թնդիղ ես, հրան թետ քայլելու չունեմ, չէ, կապ չունի, թշնամի ենք իրար, ես պատճաստեմ, անձնական իմ սաղ թշնամիների հետ, կողքող կյուսուսի տված էթամ հանուն Արցախի ու հանուն Հայաստանի պայքարելու։ Հասկանք, այս ինչ պետք է լինի։ Բայց հիմա արդեն քաղաքական ուժերը տեղավորվում են Երևանի ավական ու ընտրությունների, այսպես ասած, շրջանակներում։ Ինչ կասեք այս մասին, եւ արդյոք ինչ կա ամենակարևորը։ Հիմա հայրենիք են կորցնում, Հայաստանն են կորցնում Երևանի ընտրությունների ինչ։ Դե ով որ մասնակցելա, թող մասնակ, եթե այդ ընտրությունը կլինի ինչ որ պայքարի իշխանապողության բան, դա ուրիշ բան։ Եթե դա կլինի հենց ոնց որ այդ պայքարի իշխանապողության համար ինչ որ մնա միջոց, դա ուրիշ բան, բայց եթե զուտ հենց իմանանք այս իշխանություններն են մնում, մենք է գնում ենք Երևանի քաղաքում ընտրությունները մաղթում ենք, ինչ, դա ինչ, այ եթե դա կնպաստի իշխանապողությանը, այդ ընտրություններով այդ պայքարը կսկսվի ու կավարտի իշխանապողությամբ, դա արդեն այլ հարց է։ Սերբ Սարգսյանը ասել էր, որ բոլորիդ շուտով կհրավիրենք գլխավոր մրցության։ Հա, երբ է լինելու դա ձեր գնա պայքարի, պայքարի իմ կարծիքով այս տարվա մեջ չեմ կարա կոնկրետ ամիս ասեմ, բայց այս տարվա մեջ ես անսահման վստահում եմ Սերբ Սարգսյանին, ու ես հավատում եմ, որ մենք հաղթել ենք, հավատում եմ, ու այս տարի, գիտեք Հրանտ ջան, անհնար է այս տարի արդեն որ շփվում ես մարդկանց հետ ու որ վերլուծում ես, պարոն Մկրտչյան 5 տարի է ասում ենք, որ այս տարի չէ, ես չեմ ասի, ես երբ եմ ասի, ես օր ասել եմ, ժամ ասել եմ, չէ, միշտ ասեմ, այ եթե սենց լինի, սենց կլինի, եթե սենց լինի, սենց կլինի, հիմա ասում եմ, այս տարի պայքնա տեղ ունենալու, իշխանապողություն ալնելու, դա կլինի կամ քաղաքակիր ձևով, քաղաքակիր ձևով այս իշխանություններին հայ ազգը այս իշխանություններին կսատկացնի, կամ դա կլինի ալնահեղությամբ, հասկանու՞մ եք, ժողովուրդը որտե՞ղ, հենց ժողովուրդ հենց այդ է ուզում, դրա մարեմ ասում, այս պահին ցանկ որ խելք ունենան, ոչ թե Աշոտյանին պիտի բռնեն, այլ Աշոտյանին ման տղեկին պիտի թողեն, որ այդ շարժումը առաջնորդեն, որ քաղաքակիր ձևով ամեն ինչ լինի, արմիջ թափվի, ժողովուրդը գազազած է, նորից եմ ասում, ոչ թե 100, 100,000 մահապարտ կա հիմա Հայաստանում, որ պատրաստ են մեռնեն ու նեղանում են, որ հենց այնպես ցույց անենք, ասում են հելնենք այդ կտրուկ քայլերի, կտրուկ քայլերի, Յայսյան Յայնյան, այ էսին ես ներկայացնում եմ, թե լսի, ժողովուրդը ինչ է խոսում, ժողովուրդը, եթե քեզ ձեզ քապայականներ ուրիշ բան են գալիս զեկուցում, ուրեմն դուք չեք տիրապիտում իրավիճակին, ձեզ սխալ են զեկուցում, ժողովուրդը գազազած է ու ձեզ վռնդել է, հե չեք կարա անվերջ ժողովրդին, ժողովուրդ ձեզ թուշը պաչեք ու հետևից միած սխմեք, թուշը պաչեք հետևից սխմեք, չէ, այ ժողովուրդը ձեր հետևին է ծա ձեր տալու է սա կտեսնակ, ես ավ ներկայացնում եմ իրավիճակը, իրա ոչ թե ինչ որ բան եմ ասում, իմ ցանկությունն եմ ասում, այլ ներկայացնեմ այն ինչը տիրում է հասարակության մեջ, ժողովրդի մեջ գազազած 100,000-ով մահապարտ ազգի, հայ ազգի մեջ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ ձեզ ցրան ջան։